Աշոտ Ղուլյան, Բեկոր, խորհրդային տարիներին շինարար վարորդ փականագործ, մինչ 1988 թվականը ակտիվորեն ներգրավված է եղել Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետության կազմում ներառելու վերաբերյալ ստորագրահավաքին եւ այդ ժամանակից բարձրաձայնում էր, որ պատերազմն անխուսափելի է։ Դեռևս Ղարաբաղյան շարժման խաղաղ ցույցերին զուգահեռ Աշոտ Ղուլյանը ինքնաշեն զենք զինամթերք էր ստեղծում։ Բեկոր Ռոբերտն ախոսում։ Разник Бекоры. Разник из лава слушаем. Само Бекоры. Отерру ересмер кусухинг. Да ты от высоты не ряд, тхэ. Гаубица ушет хом. Աշոտ Ղուլյանը միշտ առաջինն էր, միշտ ամենից վտանգավոր կետում։ Նրա անբիծ հեղինակությունն ու ժողովրդական սերն էին պատճառը, որ նոր ձևավորվող բանակի առաջին հրամանատարներից մեկը դարձավ, ղեկավարելով Ստեփանակերտի լեգենդար առաջին վաշտը։ 11 անգամ վիրավորվել էր, որից 5-ն իր ինքնաշեն զենքերի փորձարկումներից, սակայն ռազմական գործողություններից հետո նույն ժպտերես արցախցին էր։ Շուշի ազատագրության ժամանակ ամենից դժվարին հատվածը բաժին էր ընկեր Ղուլյանին, Շուշիի բանտը, բայց եւ առաջինը Շուշի մտավ հենց ինքը, կապտալով կենտրոնական հրամանատարությունը, որ ինքը նստած է Շուշիի բերդի պատին ու սպասում է տղաների բարձրանալուն։ Հայրենասիրություն ոչ այլ ինչ է, եթե ոչ քեզ վրա դրված պարտականությունների բարեխղճորեն կատարում, ասում էր Բեկորը։ Нанять один пароход, тепловоход, как он там называется. И по морю сделать экскурсию по всему миру. Посмотреть, где люди как живут. И посмотреть во всех странах, как армяне там живут и как они себя чувствуют армянами. Ասկերանի Շահումյան, Կրկժանից Խոջալու, Լեսնոյից Լաչին, Մարտակերտից Սրխավենդ, վերջին մարտը դրմբնում էր։ Արցախի լեգենդը զոհվում է գյուղի ազատագրության ժամանակ։ 88 թվականին, երբ որ մեր ժողովուրդը դեր բոլորը սպասում էր, որ այսօր վաղը հաղթանակ կլինի, միտինգներով կավարտվի, լոզունգներով կավարտվի, ընկերս դու արդեն մտածում էիր պատերազմի մասին, դու արդեն զենք էիր սարքում, քո անունը Բեկոր է դարձել, ոչ թե այսօր, ոչ թե վաղը, ոչ մի տարի առաջ, երբ որ սկսվել է պատերազմները, դու Բեկոր ես դարձել 89 թվականին, ուղղակի դրա մասին շատերը չգիտեին, գիտեին միայն քո մոտիկ ընկերները, այսօր քո Բեկորներով լի մարմինը Բեկոր, գնում է մեր Բեկորներով լի ձեր արյունով սրբացած հողը։ Հայաստանը այստեղ է սկսում, Բեկորի ջերեզվանի մոտ, Բեկոր չեն գնալու, ցավը ստանեն, պահելու ենք, այդպես են պահելու, ինչպես դու ես ուզել, գնաս բարով ապրել։ Աշոտ Ղուլյանը հետ մահու պարգևատրվել է Արցախի հերոս կոչումով Մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։